սեզոնային մրգերի արտահանման գործընթացի պարզեցման և կատարելագործման վերաբերյալ։ Ներկայումս Հայաստանում արտադրված սեզոնային մրգերի արտահանման համար առավել բարենպաստ շրջանն է։ Սակայն մեր կողմից իրականացված ուսումնասիրությունների արդյունքում պարզ է դարձել, որ նշված ապրանքատեսակների մաքսազերծման, բաց թողման գործընթացը որոշ դեպքերում մնում է ժամանակատար, իսկ իրականացվող վարչարարությունը ոչ արդյունավետ։ Մտահոգիչ է նաև այն հանգամանքը, որ տնտեսվարողների համար ամբողջությամբ չի կիրառվում մեկ պատուհանի սկզբունքը։ Հաշվի առնելով վերոնշյալը հանձնարարում եմ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարին և Պետական Երկամուտների Կոմիտեի նախագահին մեկ շաբաթյա ժամկետում, մաքսային կետերում, մեկ պատուհանի սկզբունքի լիարժեք կիրառման միջոցով ապահովել Հայաստանում արտադրված սեզոնային մրգերի արտահանման վարչարության էապես պարզեցումը և այդ գործընթացը հնարավորից արագ, արդյունավետ և տնտեսվարողների համար մատչելի դարձնելու մեխանիզմները։